Ինչ հասկացա ես, որ մենք ապարանում տարիներ շարունակ Աստու խոսքը վկայողներ ենք եղել, բայց առանձնության մեջ Մոսկվայում ես հասկացա, ասենք, թե ինչու մեր վկայության ժամանակ դարսի գալուները քիչ եղան, քիչ են, այն դեպքում, երբ որ մենք ծանոթանում ենք Ավետարանին, Առաքյաների կյանքին, մենք տեսնում ենք, որ 12 հոգին ինչպիսի զորություններ գործեցին, ինչեր արեցին, հազարներով, միլիոններով մարդիկ դարձ եկան, իսկ մեր փոքրիկ ապարանում յուղից յուղ այդքան գնում էինք, Աստու խոսքը վկայում էինք, բայց դարձի գալումները քիչ էին։ Պատճառն ի՞նչն էր, պատճառն էր, որ մենք Աստու խոսքով չէինք ապրում, մենք ընդհանուր խոսում էինք, վկայում էինք, բայց ինքներս մեր կյանքի մեջ, մեր մեջ այդ խոսքը կյանք չդարձած էինք ապրում, դրա համար իմ մարդիկ մեր վարքին տեսնելով Նեղա Աստծո ստացվում է, որ մենք գայթակղություն էինք դառնում նաև, ինչ որ մենք վկայում էինք, այդ ձևով չէինք ապրում, ուրեմն ես հասկացա, որ նախ պետք է ապրել, հետո վկայել, այնապես այդ վկայությանդ համար մեզ պատասխանատվություն ես կրում, երբ որ ի գործ չի դառնում վկայությունը, ես հասկացա, եւ հիմա աշխատում եմ ավելի շատ լսել Հակոբոս խոսքի, ասացին Հակոբոս առաքյալի, արագ լինեմ լսելու մեջ, ծանր լինեմ խոսելու մեջ, էսի ինձ համար ուղերձ է դարձել, հետո ես հասկացա, որ մարդահաճորություն ունեմ, ստրկամիտ եմ, ներքին ազատությունը լիարժեք Քրիստոսով ասած, ազատությունը չեմ ճաշակել, որոնք խութեր են նաև իմ հոգևոր կյանքի աճման մեջ, լիարժեք չի աճս, ես զգում եմ, և խնդրում եմ, որ Տերը, այսօր ձեր ներկայությամբ սիրելի քույրեր, եղբայրներ, ոնց որ վկայություն, Տերն ինձ ողորմություն անի, օգնի այդ անձի եսի գերությունից լիարժեք ձերբազատվելու, որը մեծ պատնիշա այսօր, որ ես հոգևոր կյանքում լիարժեք աճ ունենամ, ներքին հպարտությունից, ես հիշում եմ, երբ որ ես երգեր գրում էի, երբ գրում էի, մի տեսակ ուրիշ ցնծություն կար, ուրախություն, անընդհատ սենց ինչ-որ բան մեջս եռում էր, ոնց որ չհանգստանայի, բայց հետո ես զբռնեցի, որ ներքին հպարտության մեջ եմ գտնվում, դրա համար էլ ընդհատվեց, փառք իրեն, ավելի լավ էր ընդհատվեր, թե ասե այդպես ներքին հպարտության մեջ ես ապրեի, Նեղա Աստծո, առանց հասկանալու, որ ամեն շնոր տվողը Տերն է, ամեն միտք տվողը Տերն է, և այդ բանը կտրելով, այդ բանը ես հասկացա, երբ փառք իրան, շնորհակալ եմ, ավելի լավ էր չգրեի, երևի չերգեի, քան սա տենց մարդկային երկին հպարտության մեջ ես առաջնորդվեի, ես մի բան էլ հասկացա, որ այո, փառք իրան, ինքը ամեն բան բարու գործակից անուղ Աստված է,
մենք ոչ թե ինչ որ մեր հետ կատարվում աներվենք, մեր սրտնենք տրտընջան, այդ փարքն ենք ասում, որովհետև մեզ համար միշտ բարի ցանկացող է ինքը։ Փարք իրան այս բաների համար։ Իս 4 տարվա ընթացքում 2 երկա դրվել։ Այն դեպքում, երբ որ ես բոլոր երկերը ես տիրոշ ողորմությամբ գրվել 12 թվականին, մի տարվա մեջ, համարյա։ Ես 5 երկերից գրվածներից ես երկեր եմ։ Ասու կանչով մտերմացանք և առազատ իրար դարձանք, Սուրբ հոգով մենք մկրտվեցինք, Ասու զավակ մեր կոչվեցինք, Սուրբ հոգով մենք մկրտվեցինք, Ասու զավակ մեր կոչվեցինք, Փառքի հույսին Հիսուսին, Փառաբանենք միասին, Փառքի հույսին Հիսուսին, Փառաբանենք միասին, երկրպագենք օրը որդուն, Եվ Սուրբ Հոգուն հավիտյան, երկրպագենք օրը որդուն, Եվ Սուրբ Հոգուն հավիտյան, Այդ կոչումին հավատարիմ, ժառանգ լինենք մենք արժանի, Սրտերը մեր հանձնած փրկչին, ապավինենք նրա Սուրբ խաչին, Սրտերը մեր հանձնած փրկչին, ապավինենք նրա Սուրբ խաչին, Փառքի հույսին Հիսուսին, Փառաբանենք միասին, Փառքի հույսին Հիսուսին, Փառաբանենք միասին, երկրպագենք օրը որդուն, Եվ Սուրբ Հոգուն հավիտյան, երկրպագենք օրը որդուն, Եվ Սուրբ Հոգուն հավիտյան, Անխաղ պահենք դավանանքը, Սուրբ հայրերի հավատամքը, Նրանց ընթաց գինե տևենք, Որդում ջերմեր անցարայենք, Նրանց ընթաց գինե տևենք, Որդում ջերմեր անցարայենք, Փառքի հույսին Հիսուսին, Փառաբանենք միասին, Փառքի հույսին Հիսուսին, Փառաբանենք միասին, երկրպագենք օրը որդուն, Եվ Սուրբ Հոգուն հավիտյան, երկրպագենք օրը որդուն, Եվ Սուրբ Հոգուն հավիտյան, Փորձությունից չերկնչենք, Տիրոջ անունով մարտնչենք, Կենաց խոսքը մենք հրճակենք, Խորհուրդները չարի քանդենք, Կենաց խոսքը մենք հրճակենք, Խորհուրդները չարի քանդենք, Փառքի հույսին Հիսուսին, Փառաբանենք միասին, Փառքի հույսին Հիսուսին, Փառաբանենք միասին, երկրպագենք օրը որդուն, Եվ Սուրբ Հոգուն հավիտյան,
Երկրպագեն քորը որդուն և սուրպակոն հավիտյան։ Վերին Երուսաղեմ։ Մի քաղաքա երկնայի, մի սուրբ քաղաքա ռահեղ, որտեղ հայրն է թագավոր, որդին արդար դատավոր, որտեղ սեր է, համակ սեր է, Եվան տրդուն ուրախություն, ուր սուրբերն երանավետ, փառաբանում են Տերը հավետ, այնտեղ կենաս սառնե ծաղկում, կյանքի գետն է միշտ հորդում, այնտեղ կանաչ սառու ծաղկում, այլ տեսք ունեն ու գուրմում, այնտեղ այլևս մաչը կա, սուկ ու արտասուկ չկա, այնտեղ սեր է աստու սերն է խնդություն, այնտեղ կյանք է հավետ կյանք է փրկություն, այնտեղ լույսը չի սպառվում, աստու փառքն է լուսավորում, այնտեղ գարը գահին բազմած, կսպասե մեզ բազկատարած, իրարյունով, թանկարյունով, սուրպարյունով մեզ գնաց, ուր սուրպերն երանավետ, փառաբանում են Տերը հավետ, այնտեղ կենաց սառնե ծաղկում, կյանքի գետն է միշտ հորդում, այնտեղ կանաչ սառու ծաղկում, այլ տեսք ունեն ու գուրմունք, այնտեղ այլևս մաչը կա, սուկ ու արտասուկ չկա, այնտեղ սեր է աստու սերն է խնդություն, այնտեղ կյանք է հավետ կյանք է փրկություն, այնտեղ նոր երգեր են երգում, հրեշտակներն են բարձրաձայնում, արժանի է այդ մորթված գառը, ընդունելու մեծություն, իմաստություն և զորություն, պատիվ ու փառքորնություն, ուր սուրբերն երանավետ, փառաբանում են Տերը հավետ, այնտեղ կենաց սառն է ծաղկում, կյանքի գետն է միշտ հորդում, այնտեղ կանաչ սառու ծաղկում, այլ տեսք ունեն ու գուրմում, այնտեղ այլևս մաչը կա, սուկ ու արտասուկ չկա, այնտեղ սեր է աստու սերն է խնդություն, այնտեղ կյանք է հավետ կյանք է փրկություն, այնտեղ այլևս մաչը կա, ցավ ու չար չարակ չկա, այնտեղ սեր է աստու սերն է խնդություն, այնտեղ կյանք է հավետ կյանք է փրկություն։ Այսինքն նոր կոչ արտության օրերը չարեն ստափենք, ժամանակը ծախ ու առնենք, աստծո գիտության մեջ աճենք, մեր փրկության մասին խորհենք, աստծո գիտության մեջ աճենք, մեր փրկության մասին խորհենք, մեզ առարող կյանք շուշտվող,
բարի ցանկացով, մեր տուն դարձի ճանթին սպասով, մեր հայրասու ձայնը լսենք, մեր տուն դարձի ճանթին սպասով, մեր հայրասու ձայնը լսենք, հավետ կյանք է Տերը խոստանում, ով իր խոսքին է վստահում, տիրոջ խոսքն է միշտ հաստատում, երբեք դատարկան եչի դառնում, տիրոջ խոսքն է միշտ հաստատում, երբեք դատարկան եչի դառնում, Աստված ամեր մենք չլինենք, պատեհությունը բաստողենք, ու ավերժի դուրը պակվի, հավետ խավարը մեզ տիրի, ու ավերժի դուրը պակվի, հավետ խավարը մեզ տիրի, ճանկանենք աճապարենք, Հրկչին ընդարաշ մենք ելնենք, անկել զղջանք ապաշխարենք, հաչությունը նհրաշահենք, անկել զղջանք ապաշխարենք, հաչությունը նհրաշահենք. Մանուկների նվիրված։ Եկեք բալիկներ, անուշ մանուկներ, կանաչ դաշտերից, նախշուն մարգերից, մաղեն գույնս գույն ծաղիկներ սիրուն, մեխակ վարձուշան հասնիկ ուրեհան, եկեք դուք զազով, կացր երկերով, անուշի գարնան ծաղիկներ ալվան, եկեք դուք սազով, կաղցր երկերով, անուշի գարնան ծաղիկներ ալվան, եկեք մանուկներ, սիրուն ծաղիկներ, ես կանաչ դաշտում արվի եզրերում, երկենք կաղցրիկ, երկեր անուշիկ, ուսարի լանջին ծարերի տակի, խմբովի պարենք ու վարդեր կաղենք, դուք անուշ կարնան ծաղիկներ ալվան, խմբովի պարենք ու վարդեր կաղենք, դուք անուշ կարնան ծաղիկներ ալվան, եկեք բալիկներ ազնի մանուկներ, չանդում գետի ապերում, տանկենք նոր չուղեր, կանաշ թարդունքեր, երկենք հաղցրիկ, վեպարենք ընկուշիկ, եկեք բալիկներ, անուշ մանուկներ, դուք սիրուն գարնան, ծաղիկներ ալվան, եկեք բալիկներ, անուշ մանուկներ, դուք սիրուն գարնան, ծաղիկներ ալվան, Երգը գրել է Արամ Երեմյանը, Թեհրան 1950 թվականին, երաժշտություն հիմնը։ Խոսքը Արամ Երեմյանին է։ Այս մյուս երգը Մուրադ Իսկաջյան է գրել Լոս Անջելոս 2013 թվականին։ Խոսքը իրեն է, երաժշտությունը հիմնը։ Փորձանահասովի խութերին զառված, թևաթափնկած բերանը հողմի, օրորվում են խենք հովերով մեղած, Գավեր
կամուդի մած ել բասկատարած արի ախորդակ ոտքի տակ տալով ընկչման ծասկոտ ոգի մոլ եգնած արի կարար խաչի կհրտնելով ավախ ընդանան իվերաջրած և ոմահալած ձայնի տանսալով ես էր կող կրտել բայց ուրիշ երգվեց։ Ոչ, լավ է։ Ուրիշ պիտի երգել։ Այս երգը դու լինես։ Դու իմիակ հապավենես, հավատարիմ բարեկամնես, դու անսսկիս բու անվախճան, հրաշագործ իմ աստվածնես, դու լինես, դու լինես, իմ ապավենը դու լինես, դու լինես, դու լինես, իմ հիմքն ու հենարանը դու լինես, կյանքիս բոլոր օրերին, հապակսեք ես միշտ հետևեմ, պատվիրաներով տապրեմ, ճանապարհես ճշմարտություն կյանք, դու լինես, դու լինես, իմ փափագը միշտ դու լինես, դու լինես, դու լինես, իմ հիմքն ու հենարանը դու լինես, նեղություններ թե ունենան, իմ հույսն ու հավատը դու լինես, մաղանձորում թե հայտնվեմ, իմ փրկությունը դու լինես, դու լինես, դու լինես, իմ փրկությունը դու լինես, դու լինես, դու լինես, իմ հիմքն ու հենարանը դու լինես, թե աղդարնամ ու համև է, համտվողնիս դու լինես, թե սեր դարնամ սիրով այրվեմ, սիրու սակունքը դու լինես, դու լինես, դու լինես, սիրու սակունքը դու լինես, դու լինես, դու լինես, իմ հիմքն ու հենարանը դու լինես, աղոտքներով երընցայվեմ, ուրախ լինեմ, սաղմոհ սերքեմ, անեղս պարքիտ երկեր ձոնեմ, իմ ծնծությունը դու լինես, դու լինես, դու լինես, իմ ծնծությունը դու լինես, դու լինես, դու լինես, իմ հիմքն ու հենարանը դու լինես, աշխարհն այսի ես սիրեմ, վերի բաները միշտ խորհեմ, մեղքի հանդեպ մեռած լինեմ, հոգու շունչը դու լինես, դու լինես, դու լինես, հոգու
ուշում չէ դու լինես իմ հիմքն ու հենարանը դու լինես իմ հիմքն ու հենարանը դու լինես Ես Սաղմոսը հին երգերից է Գիշերը իմ երգն եմ թաղցոտ հիշում, սրտիս հետ խոսում, հոգիս եմ քննում, նեղն եմ ովտեր, քեզ եմ երգ կընտրում, ձայնս լսելու համար ասում եմ կանչում, նեղն եմ ովտեր, քեզ եմ երգ կընտրում, ձայնս լսելու համար ասում եմ կանչում, Տեր, քեզ եմ կանչում ինձ մխիթարի Սիրտս ալեկոծ է, դու հանդարտ պահիր, Տեր, քեզ եմ կանչում ինձ մխիթարիր, Սիրտս ալեկոծ է, դու հանդարտ պահիր, գիշեր է, ձերքս եմ պարզում չեմ թուլանում, օգնության համար տիրոշ նաղաղակում, նեղությունը շատ է մեծ չեմ մխիթարվում, խառոված է սիրտս հանգիշ եմ գտնում, նեղությունը շատ է մեծ, չեմ խիթարվում, խառոված է սիրտս, հանգիշ եմ գտնում, Տեր, քեզ եմ կանչում ինձ մխիթարիր, սիրտս ալեկոծ է, դու հանդարտ պահիր, Տեր, քեզ եմ կանչում ինձ մխիթարիր, սիրտս ալեկոծ է, դու հանդարտ պահիր, Գտատեր, ուշ դարձրու հնդրանքի զայնի, ինձ մի մերժիր, բարե հաչ եղիր, աչքը սարդուն ես պահել, չեմ կարող կնել, սիրտս խրոված է, չեմ կարող ոսել, աչքը սարդուն ես պահել, չեմ կարող կնել, սիրտս խրոված է, չեմ կարող ոսել, Տեր, քեզ եմ կանչում ինձ մխիթարի, սիրտս ալեկոծ է, դու հանդարտ պահիր, Տեր, քեզ եմ կանչում ինձ մխիթարիր, սիրտս ալեկոծ է, դու հանդարտ պահիր. Իսկ նոր երգերից է։ Դու օծյալ Տեր ու թագավոր ես, դու մեր Աստվածն ու փրկիչն ես, մեր նախատինքը
Metsiro, Messireci, Yenarano, Metcache, Chamache, Metsamar, Megavora, Reci, Jesus Christos, Sit Michozo, Menkveresti, Ketanata, Մերցավոր դարձանք, խավարից մեզ դուրսանեցիր, Քո բերկրանից լույսին բերեցիր, Եպարտվիրեցիր մի միանց սիրենք, Ինչպես որ դու սիրեցիր մեզ, Թող ձեր սրտերը չխրովեն, Ձեզ որ չեմ թողնի կգամ ձեզ մոտ, որպեսի ուր, որ ես լինեմ, դուք ևս այնտեղ ինձ եք լինեք, անախ մի կյանք մեզ խոստանալով, դեպի երկինք դու վերացար, Աստու աչքում նստեցիր, քեզ իշխանություն, քեզ պարգավիտյան, քեզ իշխանություն, քեզ պարգավիտյան։ Տեր առանց քեզ ես ոչինչ եմ, ես եղանակը խոսքդ երկում ենք է, խոսքդ քո մուրջի նման է, այդ եղանակին եմ համարվել։ Իրանը ունի, բայց մի տեսակ այդ եղանակի տակ ուզեցի երգել էլի։ Իմ մտածումները անհստույգ են, գիտելիքներս անհաստատ, կյանքը սահոս դերի պես է, Տեր առանց քեզ ես ոչինչ եմ, ծարավենք ջուրես, կյանքի աղբյուրես, երկնից իջած կենացած ես, մեր ցավերի բալասան ես, մեր փրկության անգրվան ես, քոն է գիտությունը ու հանճարը, իսկ ուղիները կյանքի ուղիներ, խելամու դարձույին սկոճանապարին, և իրավունքները ինձ սովորեցրու, ծարավենք ջուրես, կյանքի աղբյուրես, երկնից իջած կենացած ես, մեր ցավերի բալասան ես, մեր փրկության անգրվան ես, լույսը դու ճշմարտությունը տարակիր, արքի աթոռիցը դու արքիր, թողանի մեր դրանք տեղ գտնեն, քո սուրբ լեռը ինձ առաջնորդեն, ծարավենք ջուրես, կյանքի աղբյուրես, երկնից իջած կենացած ես, մեր ցավերի բալասան ես, մեր փրկության անգրվան ես, թող ակնկալիքս ընդում այնչ լինի, ինձ փրկության ծնծություն տուր, թող իմանան, որ քո ձեռքն այս է, և որտեղ դու արեցիր այս, ծարավենք ջուրես, կյանքի աղբյուրես, երկնից իջած կենացած ես, մեր ցավերի բալասան ես, մեր փրկության անգրվան ես, թող իմ բերանը ողջությամբ լցվի, հազի քո խոսքի ես ուսացի, միշտ երախտապարտ քեզ կլինեմ, վեհությունդ կօրնաբանեմ, ծարավենք ջուրես, կյանքի աղբյուրես, երկնից իջած կենացած ես, մեր ցավերի բալասան ես, մեր փրկության անգրվան ես։
Հաչուսի ցավը սրտի գնում է իր դուգոգոթա, աստվածային ծրագիրը իրավարտին հասնելու, իրավարտին հասնելու, բայց ամբոխը գութը կործնած, գազան դարձած քեզ հալածում, արյունիցը չէ ինագելու, խաչը հանել է ին գորգորում, խաչը հանել է ին գորգորում, մտրակներն էին օդում սուրում, քեզ անխնախ արազանում, ճանկերի պես մխարչվում, Սուրբ մարմինը քո ծվատում, Սուրբ մարմինը քո ծվատում, բացված վերքեր դեին մղկատում, և արյուններ նրանց իսորում, ու ալվարդերի փոխարեն ճանապարհը քո զարդարում, ճանապարհը քո զարդարում, ծանրեր խաչը դժվարեր քեզ, հյուսված մարմինը չէր դիմանում, ընկնում էիր բայց բարձրանում, ու անտրտունջ խաչը տանում, ու անտրտունջ խաչը տանում, անարգում է ինչ է իր սպարնում, հայոյում է ինչ է իր սաստում, ու ամարունչ կարանը ման, խոնար է իր հայրանը ման, խոնար է իր հայրանը ման, հոսանաների փոխարե, նախատինքներ դու լսեցիր, փառքի պսակի փոխարեն, փշե պսակ դու կրեցիր, փշե պսակ դու կրեցիր, նրանց արած ինչ նայեցիր, սիրում իր հնայեցիր, ու քավության օխած դարձած, որպես Սուրբ զոհն ծայվեցիր, որպես Սուրբ զոհն ծայվեցիր, խաչի վրա հոգի տավանդեցիր, ու գերեզման քեզ դրեցին, երրորդ օրը հարություն առած, բարի լուրը ավետեցիր, բարի լուրը ավետեցիր, մարդուն ասուզ բաժանով մեղքի վարա գույրը պատրեցիր, և նոր ուխտի միշնոր դարձած, սրբության չափան բացեցիր, սրբության չափան բացեցիր, անհանգիստ է ներսդիս, խրովահույս է նորից հոգիս, մի թողույսը իմ արի, ջուրա մեղքն ինձ պաշարի, մի թողույսը իմ արի, ջուրա մեղքն ինձ պաշարի, ես քո սերն եմ ազգացել, քաղցրությունը ճաշարի,
Azatir, hayra goro noriz gerkir, ornutyonits inz mizerkir, hayra goro noriz gerkir, ornutyonits inz mizerkir, ter batsrats ruankatsis, lusavorir noriz ughis, surpa Havatari manamuhtis sur pahir makrirokis Havatari manamuhtis Christos Haryav Merelos Harutyun e hrashapar harutyun Մեզ համար տոն է խնդություն, զանքերն է զիլղող անջում, հարությունը տիրոջ ավետում, Քրիստոս հարյավի մերելոց, մեզ և ձեզ մեծ ավետիս, իր մահով նա մահին ավտես, մաղան սասուրը պարատես, Ti jezerkne hamayn tëndum, Tëncutyun e yerkënkum, Surperne khandavar yerkum, Alleluja sur barsialin, Kristos harjavi merelot, Mez jev zez mez avetis, Ir mahov na mahin avtes, Mavansa sure paratez, bënutyun el veratëmvek, irararqi parkov lecvel, karce zuk vele norovi, aregak ne zhëtum jurovi, Kristos harjavi merelot, me zjevdzez me cavetis, Իր մահով նա մահին ավտես, մավան եցար սուրը պարատեց, թերջուները ժիրդայն լայլում, ուսելացիք ոտում ճախրում, կարցես պատգամ է երկնքից բերում, մեզ հետ մեկ տեղ ուրախանում, Քրիստոս հարյավի մերելոց, մեզ եվ ձեզ մեծ ավետիս, իր մահով նա մահին ավտեց, մավան սարսուրը պարատեց, ուր է ո մահքո հաղթությունը, ուր է ո գերեզմանքո խայթոցը, Հերկ չի հաղթական կողոչն այսոր, մեզ զորացնում է հարության հույսով, Քրիստոս հարյավի մերելոց, մեզ եվ ձեզ մեծ ավետիս, իր մահով նա մահին ավտեց, մավան սարսուրը պարատեց,